Զարկերակային արյան ճնշում և նրա առաջացման պատճառները։ Երբ սրտի կծկման պարյունը մղվում է դեպի մյուս օրգանները, անոթներով անցնելիս արյան ճնշումը գնալով նվազում է։ Այն իր ամենաբարձր կետին հասնում է սրտի կծկման և ամենացածր կետին՝ սրտի թուլացման պահին։ Զարկերակային ճնշումը հենց այս երկու ճնշումների միասնական ներկայացումն է։ Զարկերակային ճնշումը չափվում է սնդիկի սյան միլիմետրերով, ներկայացվում է երկու ցուցանիշներով, որպես վերին և ստորին թվեր։ Ինչ է ցածր ճնշումը։ Ցածր արյան ճնշումը հայտնի է նաև որպես հիպոթենզիա։ Բժիշկների մեծ մասը մարդու արյան ճնշումը համարում է ցածր, եթե նրա մոտ գրանցվում է 90-60 ցածր զարկերակային ճնշում։ Արդյոք ցածր արյան ճնշումը խնդիր է։ Որոշ մարդկանց համար ցածր արյան ճնշումը լավ առողջության նշան է։ Դրանք այն մարդիկ են, ովքեր ճնշման հետ կապված որևէ գանգատ չեն ներկայացնում։ Սովորաբար նման մարդիկ ունեն շատ նիհար մարմնակառուցվածք։ Հիպոտոնիկների մոտ սովորաբար գրանցվում է նաև դանդաղ պուլս։ Համընդհանուր համոզմունք կա, որ ավելի լավ է մարդը լինի հիպոտոնիկ, քան հիպերտոնիկ։ Այլ մարդիկ կարող են զգալ, որ իրենց արյան ճնշումը ընկած է ելնելով ինքնազգացողության վատ տարածումից և որոշ գանգատների ի հայտ գալուց։ Նման դեպքերում պետք է դիմել ձեր բժշկին։ Արյան ճնշման կտրուկ անկումը արդեն համարվում է անհետաձգելի բուժօգնության պահանջվող վիճակ։ Որոնք են ցածր արյան ճնշման նշանները։ Հիպոտենզիայի ախտանշանները կարող են ներառել աչքերի առաջ սևանալու զգացում կամ գլխապտույտ, ընդհանուր թուլություն և հոգնածության զգացում, մշուշոտ տեսողություն, գունատ, կպչում, քրտնքոտ պատված մաշկ, ուշագնացություն կամ դրան նախորդող նշաններ։ Այս ախտանշանները կարող են առաջանալ առանց որևէ տեսանելի պատճառի, սակայն դրանք ավելի հաճախ դրսևորվում են, երբ մարդը կտրուկ փոխում է իր դիրքը, օրինակ պառկած տեղից և զուգարանում երկար նստած մնալուց հետո արագ ոտքի է կանգնում։ Շատ հաճախ ցածր արյան ճնշումը որևէ նշան չի ունենում և զարկերակային ճնշումը չափելիս հիպոտենզիան հայտնաբերվում է պատահականորեն։ Ցածր արյան ճնշումը կարող է առողջական խնդիրների պատճառ դառնալ, հատկապես մեծ տարիքով և որևէ լուրջ հիվանդություն ունեցող մարդկանց մոտ, ովքեր ունեն ընկնելու մեծ հավանականություն։ Որոնք են ցածր արյան ճնշման պատճառները։ Արտահայտված նիհարությունից բացի հիպոտենզիայի պատճառը կարող է դառնալ նաև գերտակացում, եղանակային տոտ պայմաններ, շատ տաք եռման ցնցուղ կամ լոգանք շոգեբաղնիկ, շրջանառող արյան ծավալի նվազում, դոնորական արյան հանձնում, արյունահոսություններ և ջրազրկում, հղիություն, որոշ դեղերի ազդեցություն, մեծ քանակով թմրամիջոցների կամ ալկոհոլային խմիչքների օգտագործում, ալերգիկ ռեակցիա, լուրջ և ծանր վարակային հիվանդություններ, որոշ սրտանոթային հիվանդություններ, նյարդային համակարգի և ներզատական էնդոկրին հիվանդություններ, սաստիկ ցավերի առկայություն, ցավային շոգ։ Առանձնացնում են նաև ցածր արյան ճնշման մի հատուկ ձև, այսպես կոչված պոստուրալ հիպոտենզիա կամ օրթոստատիկ հիպոսթեզիա, որը կապված է մարմնի դիրքի կտրուկ փոփոխության հետ։ Այս դեպքում նստած կամ պառկած դիրքերում մարդու զարկերակային ճնշումը նորմալ է, սակայն ճնշումը հանկարծակի նվազում է, երբ այդ մարդը ոտքի է կանգնում։ Պոստուրալ հիպոթենզիան բերում է հիպոտենզիայի բնորոշ նշանները՝ գլխապտույտ, ընդհանուր թուլություն։ Պոստուրալ հիպոթենզիան կարող է առաջանալ երկար ժամանակ կանգնած դիրքում մնալը։ Երբ է պետք հանդիպել ձեր բժշկին։ Եթե դուք կարծում եք, որ ձեզ մոտ կա ցածր արյան ճնշման վերահսյալ ախտանշանները, լավ կլինի այդ մասին տեղեկացնեք ձեր բժշկին։ Ցածր արյան ճնշման բուժումը։ Հիպոտենզիայի բուժումն իրենից ներկայացնում է նախ և առաջ դրա պատճառային գործոնը վերացնելը։ Ձեր բժիշկը հիմնական հիվանդություն նախտորոշելու համար կարող է նշանակել որոշ հետազոտություններ։ Սովորաբար գանգատներ չառաջացնող հիպոթենզիան չեն բուժում, սակայն ձեր բժիշկը կարող է տալ օգտակար խորհուրդներ ուղված ճնշման կտրուկ անկման կանխարգելման, օրինակ ջրազրկման կանխարգելում, տոթ և տաք միջավայրերից խուսափում և այլն։ Եթե հոգնածություն եք զգում, մրսում եք կամ անընդհատ քնել եք ցանկանում, ապա չափեք արյան ճնշումը, հավանաբար հիպոտոնիա ունեք։ Ինչ անել այս դեպքում։ Հիպոտոնիկներին հրաշալի կերպով օգնում է թեյը, սուրճը, ֆիզիկական ակտիվությունը։ Զարկերակային ճնշումը երկու ցուցանիշից է բաղկացած՝ սրտի կծկումների հաճախականություն և անոթների պերֆիֆերիկ դիմադրողականություն։ Եթե անոթները լայնացած են, իսկ սիրտը նորմալ է աշխատում, ապա ճնշումը իջնում է, իսկ եթե սրտի կծկումների հաճախականություն
երեխականությունը բարձր է, ապա մարդը իրեն հանգիստ է զգում։ Հիպոտոնիան ավելի քիչ է հանդիպում, քան հիպերտոնիան, և համարվում է պակաս լրջության առողջական խնդիր։ Այնուամենայնիվ, քրոնիկ հիպերտոնիկների մոտ հաճախակի գլխապտույտներն ուշաթափություններ են լինում, նրանք նաև ավելի հաճախ են հոգնում և մրսում։ Հիպոտոնիան կարող է առաջանալ սակավայրունության, հիպոգլիկեմիայի, վահանաձև գեղձի ակտիվության պակասի պատճառով։ Արոմաթերապիայի բուժման այնպիսի եթերային յուղերը, ինչպիսիք են սև պղպեղի յուղը, անանուխի յուղը, հազրևարթի յուղը, բարձրացնում են արյան ճնշումը։ Վաննաներ վերոնշյալ եթերային յուղերի համադրությամբ կանոնավոր կերպով վաննաներ ընդունելը կկարգավորի արյան շրջանառությունն ու կօգնի հիպոտոնիայի դեպքում։ 2 կաթիլ հազրևարթի յուղ, 2 կաթիլ անանուխի յուղ, 2 կաթիլ եղեսպակի շալֆեի յուղ։ Ընդունված բուժում Մեծ Բրիտանիայում արյան ցածր ճնշումը չի համարվում լուրջ հիվանդություն, այդ իսկ պատճառով էլ դեղեր չեն նշանակվում։ Հակացություններ հղիության առաջին ամիսներին խուսափեք եղեսպակի յուղից, իսկ ծննդաբերությունից առաջ ուրցի խուսափեք անանուխի և հեմոապատիկ դեղերի համատեղ ընդունումից։